այստեղ եմ։ Ուզում եմ ասել, որ ձեր ելույթի սկիզբը շատ տպավորիչ էր։ Հոգեբանական տեսանկյունից դուք պատրաստ էիք տեքստը մեզ ներկայացնելու։ Բայց ինձ մի բան է հետաքրքրում եւ հարց սողում եմ որպես հոգեբան հոգեբանին։ Ինչպես եք վերաբերվում նրան, որ երկրի թիվ 1 ամբիոնին կանգնած համայն հայությունը հետևում է մեզ եւ ձեր խմբակցության ղեկավարը ձեզ հուշումներ է ցույց տալիս, դուք աշակերտի նման, թեև չէիք ցանկանում մեր գործընկերոջ հարցին պատասխանել, անընդհատ նայում եք ինձանից ձախ եւ արդյոք դուք որպես հոգեբան ճիշտ եք գնահատում են, որ ձեր ընկերները նույն հարցը 4 անգամ ձեզ տալիս են եւ ես ֆիքսում եմ ինձ մոտ 4 անգամ դուք տալիս եք տարբեր պատասխաններ, չլինելով ֆինանսիստ, չլինելով տնտեսագետ, ես հասկանում եմ, որ ինչ որ բան այն չէ եւ ամենակարևորը բոլոր այն հարցերը, որոնք բովանդակային էին, ձեզ խիստ նյարդայնացնում էին։ Ես ձեզ պիտի խնդրեմ, որ դուք օրվա ավարտին դիտեք տեսանյութը, այսօրվա այս հարց ու պատասխանի եւ կհասկանաք, որ ձեր ընկերները ձեզ հետ շատ անարդար են վարվել, որովհետեւ հիմա ինձ գրում են տարբեր հոգեբաններ եւ վերլուծություններ են անգամ ուղարկում ձեր այստեղ ամբիոնի մոտ կանգնած լինելու հետ կապված։ Ես ձեզ խնդրում եմ, մի թողեք, որ ձեզ այս կտանքներին ենթարկեն։ Շնորհակալություն։ Շատ լավ տիկին Երեմյան, ներողություն եմ խնդրում, լավ չեմ տեսնում, հեռուն դժվարանում եմ կարդալ, հուսամ ճիշտ եմ ասում։ Այսպես ուրեմն որպես հոգեբան ես ինձ չեմ դիրքավորում, մասնագիտություն ստացել եմ դեռ հեռավոր 99-ից 2004 թվականներին, դրանից հետո երբևէ հոգեբանությամբ չեմ զբաղվել, բայց համալսարանում ստացած գիտելիքներս ինձ թույլ են տալիս հասկանալ, թե դուք ինչ էիք փորձում անել, 20 տարուց ավել ֆինանսների համակարգում եմ, բազմաթիվ որակավորման վկայականներ ունեմ հսկայական փորձ, եւ բացի այդ այս տարիներին քանի որ միշտ մեծ թիմեր եմ ղեկավարել հասցրել եմ հասկանալ երբ են մարդիկ փորձում մանիպուլացնել, երբ են մարդիկ իմ դեմ աշխատում, իմ ընկերների մասով ձեր տված գնահատականների հետ թույլ տվեք չհամաձայնել եւ խորհուրդ կտամ, եթե ժամանակ ունենաք նայեք, կտեսնեք, որ դժվար իմ տված պատասխանները 4 նույն հարցի լինեն 4 տարբեր բովանդակությամբ։ Եթե շարադասությունը, շարահյուսությունը, ընտրված հոմանիշները նույնը չեն, դա չի նշանակում, որ բովանդակային ուրիշ պատասխան եմ տվել այդ հարցերին։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Մանուկյան, ես շատ հարգանքով եմ ձեզ վերաբերվում։ Ես ընդամենը ուզում եմ, որ դուք այս կտանքներին չենթարկվեք, որովհետև դրանից դուք նյարդայնանում եք, ձեր գեղեցիկ ժպիտը կորում է եւ անընդհատ ձեր այն կողմ նայելը, այդ թղթի վրա գրած գրությունը չեք էլ տեսնում, որ կարդաք, դա դժվարություն է ձեզ համար։ Խնդրում եմ, մի անցեք դրա միջով, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, կկրկնվեմ, ինձ թվում է ես նման չեմ մարդու, ում կարելի է կտանքների ենթարկել ու բիգերագնահատեք իմ տեսողությունը, ստեղից ընդեղ չեմ տեսնում, որ կարդամ։